Երևանի ամենախոշոր կանաչ տարածքն է Բուսաբանական այգին, Թրջնի թռիչքի բարձրությունից։ 80 հեկտար տարածքում աճում է մոտ 1100 բուսատեսակ։ 1935 թվականին անբարենպաստ պայմաններում ստեղծված հարուստ եւ բազմազան բուսական հավաքածուն, ծառերն ու թփերը 90-ականների սկզբից ворոկման ջրի բացակայության հետևանքով չորանում էին։ Կանաչ տարածքները տարեցտարի փոքրանում վերածվելով կիսաանապատի։ 30 տարուց ավելի անուշադրության մատնված Երևանի միակ բուսաբանական այգին, որը հանրային սեփականություն է ուներ օգնության կարիք։ Այգու չորացման պրոցեսը սկսվեց էներգետիկ ճգնաժամից հետո, երբ որ զգալի կրճատում եղավ ֆինանսավորման եւ կրճատելուց հետո խնամքի աշխատանքները հնարավոր չէր շարունակել։ Այգու այս հատվածում, որտեղ հիմնականում կոլեկցիոն հավաքածուն է, ջուրը բացարձակ չէր բավականացնում այգու տարածքի ծառերը ջրելու համար։ Ворոկման ջրի այս խողովակները այգում ընդհանուր պատկերը կփոխեն։ Կարեն Վարդանյանի նախաձեռնությամբ 2020 թվականի օգոստոսից այգու մոտ 15 հեկտար տարածքում, որտեղ դեռ պահպանվել են այգու հիմնական կանաչ ծառերը, մեկնարկել են ворոկման ցանցի արդիականացման աշխատանքները։ Այն ժամանակ, երբ պետք է կատարվի տնկման աշխատանքներ, ворոկման ջուրը չի լինում։ Եվ հնարավոր չէ վաղ գարունը եւ ուշաշունը կատարել ծառատնկման աշխատանքներ ջրի բացակայության պատճառով։ Այս 15 հեկտարը արդեն ցանկացած ժամանակ, սեզոնի ցանկացած ամիս կարող է ապահովել ջրով։ Անցկացվել է 5 կիլոմետր երկարությամբ խողովակաշար, տեղադրվել է պոմպակայան, խորքային հոր, 60 տոննա տարողությամբ բակ, 180 փական, կառուցվել է ջրի ֆիլտրման ավազան։ Այսօր արդեն հնարավոր կլինի պոմպակայանի միջոցով ցանկացած ժամանակ ջուրը մղել տարբեր հատվածներ եւ իրականացնել ворոկման աշխատանքներ, րոպեում 800 լիտր ջուր ապահովել։ Նոր ворոկման համակարգի անցկացմամբ Բուսաբանական այգու կանաչապատ տարածքը ջրային ռեսուրսների մասով կդառնա ինքնաբավ։ Կային այնպիսի տեղեր, որոնք ընդհանրապես չէին ջրվում, Աճարան փողոցի հատվածը, հիմա այդ ամենը հասանելի է։ Բուսաբանական այգու խնդիրների շարքում հրատապությամբ երկրորդ տեղում հոսանքի ծախսի կրճատումն է։ Հիմա արդեն ծախսը ոչ թե կկրճատվի, այլև արևային կայանի տեղադրման շնորհիվ ամբողջությամբ կդառնա անվճար։ Մոտավորապես 120 000 կիլովատժամ էլեկտրաէներգիա տարեկան ինքը խնայելու է։ Եթե թվերով դա վերածենք, մոտավորապես կոպիտ մի 5 միլիոն դրամ տարեկան խնայողություն ունենալու։ Արևային կայանը, որպեսզի երկար կյանք ունենար եւ անխափան աշխատեր, անհրաժեշտ էր այն կառուցել որակյալ հիմքի վրա։ Շենքի տանիքը, որն ընտրվել էր, ուներ նորոգման կարիք։ Ծրագրի շրջանակում իրականացվեց նաև տանիքի նորոգումը։ Կարեն Վարդանյանի քայլը պետք է օրինակ ծառայի մեր յուրաքանչյուր քաղաքացու համար։ Լինելով գիտությունների ազգային ակադեմիայի նախագահի պաշտոնին, կանեմ ամեն ինչ, որպեսզի աջակցեմ Բուսաբանական այգին մեր բոլորիս սրտի այգի դարձնելու համար։ Ծրագրերի բարեհաջող ավարտից հետո Կարեն Վարդանյանն այցելել է Բուսաբանական այգի, անձամբ ծանոթանալու իրականացված աշխատանքներին։ Ворոկման ցանցի անցկացման, տանիքի նորոգման եւ արևային կայանի տեղադրման համար բարերարը տրամադրել է 105 միլիոն դրամ։ Յուրաքանչյուր բարի գործի հիմքում օգտակար լինելու գիտակցումն է։ Այնպես ինչպես մենք վերաբերվում ենք մեր քաղաքին, բնութագրում է մեզ որպես քաղաքացի, ինչպես վերաբերվում ենք բնությանը, բնութագրում է մեզ որպես մարդ։ Հենց այս սկզբունքով յուրաքանչյուրի սեփականությունը հանդիսացող մեր քաղաքի միակ Բուսաբանական այգին փրկվելու հնարավորություն ստացավ։ Ավետիս Հարությունյան, ժամը լրատվական։